տրանսպորտի նախարարությունը կանոնակարգել է միջազգային կանոնավոր եւ ոչ կանոնավոր ուղևորափոխադրումների ոլորտը։ Նպատակը անվտանգության բարձրացումն ու սպասարկման որակի բարելավումն է։ Չվարձակով նախատեսված երթերի իրականացումը, չխախտումը չվարձակի պայմանների պահանջների, երթուղու ուղեկցի շեղումները, այդ բոլորը կոմպոնենտները, դրանք հստակ արտացոլվել են վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում եւ դրանց համար սահմանվել է վարչական պատասխանատվություն։ 20,000-ի փոխարեն օրինախախտները այսուհետև կտուգանվեն մինչև 300,000 դրամ։ Խստացվել են ուղևորների անվանացուցակի ներկայացման պահանջները։ Անվանացուցակը, որպեսզի չկրի ձևական բնույթ, պարտադիր պետք է ներկայացվի ոչ միայն Հայաստանի սահմանները լքելիս, այլ նաև հանրապետություն մոտ գործելիս պետք է լինի նույն անվանացուցակը ընդամենը 10% տարբերությամբ։ Ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնողներն էլ 150,000 դրամ պարտադիր վճարում պետք է կատարեն։ Միջազգային փոխադրումներ իրականացնող բոլոր տրանսպորտային միջոցներում պարտադիր է տախոգրաֆի առկայությունը, այն հնարավորություն է տալու տեսնել մեքենայի արագությունը, թե որքան ժամանակ է վարորդը վարում եւ երբ պետք է հանգստանա։ Հին արտադրության տրանսպորտային միջոցները կարող են կահավորված լինել անալոգային տախոգրաֆով, իսկ նոր արտադրության տրանսպորտային միջոցները պետք է կահավորված լինեն թվային տախոգրաֆով, որպեսզի ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ այլ պետություններում հնարավոր լինի վերահսկել վարորդի աշխատաժամանակը։ Նախատեսվում է ներդնել 6 կանոնավոր երթուղի դեպի Ռուսաստանի քաղաքներ։ Կշահագործվեն խոշոր եւ միջին տեղատարողությամբ ավտոբուսներ։ Նախարությունն արդեն հայտարարել է փոխադրողների մրցույթը։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։